Ասենք Արամյանցը։ Կովկասի ամենահարուստ մարդն էր, ուրեմն ինքը բան չէր, այո, Մանթաշյանը աշխարհի ամենահարուստ մարդկանցից էր, ինքը ուրեմն բան էր, Արցախից էր Արամյանցը, բայց Արցախի հետ գրեթե կապ չէր պահում, Թիֆլիս, Թիֆլիսում շենքեր, չգիտեմ ինչեր եւ այլն, չխորանանք այս թեման, բայց ամեն դեպքում այս ինտերնացիոնալիզմը մեր ազգին բնորոշ բան է, որ մենք սիրում ենք, կներես էլի Հովհաննես ջան, մենք սիրում ենք, երբ որ մեզ ուրիշները սիրում են որպես իրենց։ Այո։ Ասենք ամերիկացիները սիրում են որպես լավ ամերիկացիների, ռուսները սիրեն որպես լավ ռուսների, թուրքերը սիրեն որպես լավ թուրքերի։ Այս սա մեր մեջ ասենց ինչ որ խորը նստած բան է։ Մենք չենք ուզում, որ ասենք ամերիկացիները մեզ սիրեն որպես հայերի, որ այդ այլ որ մենք ավելի ամերիկացի ենք, քան դուք, մենք